խաղպես պատրաստել է տարբեր չափերի, չէ՞ տարբեր երկարության, մի գուցե իրար նման որոշակի չափով, եւ նաեւ տարբեր չափեր են։ Մենք ինչ պետք է անենք, այս փայտերը պետք է գցենք իրար եւ պատրաստենք բոլորը։ Ահա, հիմա ինձ կասեք, այդ երկու փայտերից ո՞րն է ավելի երկար եւ ո՞րն ավելի լայն։ Այդ երեխաներ, իսկ ինչ ձևն են այդ փայտերը։ Չորեն, այո, էլ ինչպիսին են։